мы на этот момент приняли решение, что мы не возражаем против его перевода в другой стационар. Тот, который укажет нам родственники. Ռուսաստանցին դիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնին անգիտակից վիճակում այսօր առավոտյան տեղափոխել են Գերմանիան, արդեն գտնվում է Բեռլինի Շարիտե հիվանդանոցում։ Նրան տեղափոխող գերմանական բժշկական հատուկ օդանավը Օմսկի օդանավակայանից Բեռլին էր մեկնել այսօր առավոտյան ժամը 8-ին։ Նավալնի հետ Բեռլին է մեկնել նրա կինը Յուլիան։ Օդանավը Ռուսաստան էր ուղարկել Cinema for Peace կազմակերպությունը, որի հիմնադիր Յակաբիզիլը գերմանական Bild-13-ին ասել է, որ թռիչքի ժամանակ և վայրէջքի պահին Նավալնի վիճակը կայուն էր։ Հիվանդանոցը Ազատ Եվրոպա ազատություն ռադիոկայանին հաստատել է, որ Նավալնուն ընդունել են բուժման։ Հիվանդության ախտորոշման հետազոտությունների ավարտի և ընտանիքի համաձայնությունից հետո բժիշկները հանդես կգան հետազոտման արդյունքների և բուժման պլանների մասին հաղորդագրությամբ։ Հետազոտությունների համար որոշ ժամանակ կպահանջվի, մենք խնդրում ենք համբերատար լինել, մամուլին և հանրությանը տեղեկատվություն կտրամադրվի, հենց հայտնի լինեն արդյունքները, հայտարարել է Շարիտե համալսարանական կլինիկան։ Գերմանիայի կառավարության մամուլի խոսնակ Շտեֆեն Զայբերտը այսօր Բեռլինում լրագրողների հետ զրույցում ասել է. Ամենակարևոր առաջնահերթությունը իհարկե պարոն Նավալնիի կյանքը փրկելն է և առողջությունը վերականգնելը։ Գերմանական բժշկական հատուկ օդանավը Օմսկի օդանավակայանում 2 օր սպասում էր Նավալնին Բեռլին տեղափոխելու թույլտվությանը։ Օմսկի հիվանդանոցի բժիշկները թույլ չէին տալիս կոմայի մեջ գտնվող Նավալնին տեղափոխել, պնդելով, որ նրա վիճակը կայուն չէ։ Նրա կինը նույնիսկ դիմել էր Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին, պահանջելով թույլատրել ամուսնուն տեղափոխել գերմանական կլինիկա։ Նավալնու աջակիցները պնդում են, որ նրան թունավորել են, իսկ Օմսկի բժիշկները ցանկանում են վերացնել թունավոր նյութի հետքերը և դրա համար են նրան պահում հիվանդանոցում։ Օմսկի հիվանդանոցի բժիշկները թունավորման փաստը չեն հաստատել, նրանց վարկածով Նավալնի օրգանիզմում հնարավոր է նյութափոխանակության սուր ճգնաժամի առաջացել, որի հետևանքով նա կորցրել է գիտակցությունը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հրատապ կարգով միջանկյալ որոշում էր կայացրել, գտնելով, որ Օմսկի հիվանդանոցը պետք է Նավալնիի կնոջը փոխանցի նրա ամուսնու հիվանդության պատմությունը, հիվանդության փաստաթղթերը։ 2 օր շարունակ Նավալնիի հարազատների աջակիցները հուսահատ պայքարում էին Օմսկի թիվ 1 հիվանդանոցի բժիշկների որոշումների դեմ։ 5 շաբթի օրը արգելում էին, որ նրա կինը ներս մտնի ամուսնու հիվանդասենյակ, պահանջելով, որ ցույց տա ամուսնության վկայականը։ Ուրբաթ ամբողջ օրը պայքար էր գնում Նավալնին Գերմանիա տեղափոխելու թույլտվության համար։ Սոցցանցերում օգտատերերի, բլոգերների բազմաթիվ զայրացած գրառումներ կան։ Որևէ մասնագիտություն չի մնացել, որ Կրեմլը չվարկաբեկեր, ուսուցիչներին դարձրել են ընտրությունների կեղծարարներ, ոստիկաններին պատժիչներ, բժիշկներին բանտապահներ, թվիթերում գրել է Ստալին գուլակ օգտատերը։ Նատալիա Գևորքյան օգտատերը գրել է. «Հասկանալի է, որ Նավալնիի վերաբերյալ որոշումները գլխավոր բժիշկը չի ընդունում, բայց քաղաքական գործիչների և հատուկ ծառայությունների հրահանգներին հետևող բժիշկը դադարում է բժիշկ լինելուց»։ Կրեմլին և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին խիստ քննադատող Ալեքսեյ Նավալնիի առողջական վիճակը կտրուկ վատթարացել էր 2 օր առաջ Տոմսկից Մոսկվա թռչող օդանավում։ Օդանավը ստիպած վայրեջք էր կատարել Օմսկում։ 44-ամյա Նավալնիին անգիտակից վիճակում տեղափոխել էին Օմսկի թիվ 1 հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունք։ Նրա թիմակիցները պնդում են, որ Տոմսկի օդանավակայանում թռիչքից առաջ Նավալնին 1 բաժակ թեյ է խմել, երբ կասկածում են, որ նրան թունավորել են այդ ժամանակ։ Եվրամիությունը Ռուսաստանին կոչ է արել անհապաղ հետաքննություն սկսել, պարզելու, թե ինչ պատճառով է Նավալնին ընկել կոմայի մեջ։ Օգոստոսի 20-ին ԱՄՆ-ի անվտանգության հարցերով խորհրդական Ռոբերտ Օբրայնը ասել էր, որ Նավալնիի ենթադրաբար թունավորումը ծայրահեղ տագնապալից է և կարող է ազդեցություն գործել Ռուսաստանի հետ ԱՄՆ-ի հարաբերությունների վրա։ Կասկածներ կան, որ նախկինում ևս Նավալնին փորձել են առնվազն 2 անգամ թունավորել։ 1 տարի առաջ Մոսկվայի բանտում նա 30-օրյա կալանքի տակ էր և այդ ընթացքում նրա մաշկը խիստ բորբոքվել էր, պաշտոնական վարկածով դա եղնջացան էր, սակայն նրա բժշկի կարծիքով դա կարող էր քիմիական նյութի ազդեցության հետևանք լիներ։ Ավելի վաղ 2017-ին նրա դեմ քիմիական նյութով հարձակում էր կատարվել, ամիսներ շարունակ նա բուժվում էր վերականգնելու վնասված տեսողությունը։
Նավալնին այդ ժամանակ ասել էր, թե ոչ մի կասկած չունի, որ հարձակումը կազմակերպել է Պուտինի վարչակազմը։ Она позвонила ему и сказала, что вот Навальный пусть даже не думает, за границу мы его не выпустим.